Պատահել է այնպես, որ ծրագրավորել ես քո կյանքը։ Սա կանեմ, այսպես կլինի, այն մյուս բանը կանեմ, ավելի լավ կլինի։ Գիտեք, կարծես թե բոլորս էլ նույն ընթացքն ենք ապրում եւ անընդհատ ծրագրավորում ենք մեր վաղվա օրը, մտածելով, որ մենք շատ լավ գիտենք, որ Աստված մեզ հետ կլինի, որ մեր մոտ ամեն ինչ լավ կստացվի։ Որոշ դեպքերում այո, այդպես էլ լինում է, բայց շատ անգամ հենց այդպես չի լինում։ Փոխարենը մենք տեսնում ենք այլ իրականություն։ Մեր պատկերացրած A կետից B կետ գնալու այդ կարճ եւ կոնկրետ ճանապարհը փոխարինվում է լիքը վերելքների եւ վայրեջքների։ Երբեմն հիասթափվում ենք, երբեմն հեռանում ենք նույնիսկ Աստծուց, երբեմն Աստծուն ենք մեղադրում մեր անհաջողությունների համար, մեր չստացված գործերի համար, բայց Աստծո խոսքը շատ պարզ ասում է. փոխարեն ծրագրավորես քո կյանքը, ավելի լավ է ասես, եթե Աստված կամենա, եթե ապրեմ, այս կամ այն բանը կանեմ։ Շատ կարևոր է այստեղ հասկանալ, որ Աստված այս խոսքի համաձայն մեր ուշադրությունը ուղղում է նրա վրա, որ մեր ծրագրերը կազմելուց առաջ անհրաժեշտ է, որ Տիրոջը հարցնենք, աղոթենք, ծոմ պահենք, սպասենք, որ Տերը հաստատի մեր քայլերը, նոր ինչ-որ բան անենք։ Որովհետև երբ որ ինքներս ենք որոշում, շատ անգամ մեզ մոտ չի ստացվում ու հետո սկսում ենք հիասթափվել եւ մեղադրել թե մարդկանց, թե Աստծուն։ Բայց եթե Աստծո խոսքի համաձայն անենք եւ սկզբից աղոթենք, ծոմ պահենք, հաստատություն խնդրենք Աստծուց, նոր սկսենք ինչ-որ բան անել եւ ինչպես Աստծո խոսքն է ասում, այսպես աղոթենք. եթե Աստված կամենա եւ ապրեմ, այս բանը կամ այն բանը կանեմ։ Գիտեք, շատ կարևոր է Տիրոջ կամքը մեր կամքից առաջ դնելը, այդ ժամանակ չենք սայթակի, եթե անգամ սայթակենք էլ եւ այդ ճանապարհը մեր սպասվածից ավելի երկար լինի, կիմանանք, որ դրա հետևում Տերն է կանգնում եւ հաստատ նա մեզ գլխակոր չի թողնի, այլ մեր ճակատը պարզ կանի եւ մեր գործերը կհաջողվեն, քանի որ մենք իր խոսքի վրա հենված ենք գնացել։ Աստված օրհնի քեզ։